Дорогие друзья, уважаемые дамы и господа, признателен президенту Армении. В них примут участие не только представители многочисленной армянской общины России, Ռուսաստանը նախաձեռնել եւ վավերացրել է միջազգային իրավական մի շարք ակտեր, որոնք ժամանակակից միջազգային քրեական իրավունքի հիմքն են ծրավորել, մասնավորապես ցեղասպանության կառավարման եւ պատժի մասին կոնվենցիա։ Միջազգային հանրությունը պարտավոր է ամեն ինչ անել, որպեսզի անցյալի ողբերգական իրադարձությունները երբևէ չկրկնվեն, որպեսզի բոլոր ժողովուրդները կարողանան ապրել խաղաղության և համերաշխության մեջ, չվերապրելով կրոնական ապելության սերմանման հետևանքների և ագրեսիվ ազգայնականության օտարերկրացության հետևանքները։ Բախտաբար այսօր աշխարհի մի շարք տարածաշրջաններում նորից գլուխ է բարձրացնում նեոֆաշիզմը, իշխանության են ձգտում ռադիկալ ազգայնականները, հակասեմիտիզմն է թափավորում, մենք տեսնում ենք նաև ռուսոֆոբիայի դրսևորումներ։ Պետք է հարց տալ, ինչու այս ամենը տեղի է ունենում և որն է դրա պատճառը։ Եվ աշխարհի կարևորագույն տարածաշրջաններում ցանկացած գործողություն կատարելուց առաջ պետք է նախև առաջ մտածել այն մասին, թե ինչ է լինելու հետո, հետևանքների մասին է պետք մտածել։ Между тем, вспоминая трагические события минувших лет, Ишелов Анциали, Охпекакан и Адатисунер, Аргели Баркан, мы бедке лавата сутян паяц каранг тепи апаган, лаватан парекамутян, паидера сиякан верабер мунки, и тухазат ужан дакутян идеал нерин. Павлчун, тарсеворен, караганан харгел ми мян, сев хамазайн утян кал, харгел ми мян шахера. Միայն այդպես է հնարավոր աշխարհն ավելի լավը, ավելի կայուն և ավելի ապահով դարձնել։ Մենք ձեզ հետ ենք, հարգելի բարեկամներ, շնորհակալություն ուշադրության համար։